Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակներ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման է ներկայացված անձը հաստատող փաստաթղթի մասին օրենքի եւ հարակից օրենքների նախագծերը։ Փաթեթը հիմնականում մի քանի նպատակ է հետապնդում։ Առաջինը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ներդնում ենք կենսաչափական նոր համակարգ Հայաստանի Հանրապետությունում, փաթեթը բնականաբար պիտի միտված լինի պատշաճ իրավական ընթացակարգեր երաշխավորելու համար այս համակարգի ներդրման ուղղությամբ։ Կարևոր է այն հանգամանքը, որ մենք համակարգը ներդնում ենք պետություն մասնավոր համագործակցության շրջանակներում, հետևապես փաթեթը պիտի նաև սրան համապատասխան ընթացակարգեր նախատեսի եւ լայն համատեքստում սա եւս մեկ քայլ է, որը Հայաստանի Հանրապետությանը մոտեցնելու է Եվրոպական Միության հետ վիզաների ազատականացմանը։ Ինչու, որովհետեւ օրերս ստացել ենք նաև Եվրոպական Միության կողմից վիզաների ազատականացմանը միտված գործողությունների ծրագրի առաջընթացի վերաբերյալ առաջին զեկույցը եւ փաթեթում նաև հատուկ ընդգծում կա անձը հաստատող փաստաթղթի մասին օրենքի հետ կապված, որովհետեւ այս օրենքը պիտի հավակնի համակարգային ձևով կազմակերպելու այն բոլոր ընթացակարգերը, որոնք որ անհրաժեշտ են կենսաչափական համակարգի ներդրման ուղղությամբ եւ բնականաբար երաշխավորի իրավական որոշակիություն եւ նաև ապահովի գործառնական հետևողականություն։ Նախագծերով առաջարկում ենք հետևյալ հիմնաքարային փոփոխությունները։ Առաջինը 16 տարին լրացած անձանց համար նախատեսում ենք նույնականացման քարտ ունենալը դարձնել պարտադիր։ Սա կարևոր է այն տեսանկյունից, որ մենք ներպետական գործառնությունների համար, գործարքների համար ուզում ենք դիտարկել նույնականացման քարտը որպես շրջանառության մեջ գտնվող հիմնական փաստաթուղթ, որը որ թույլ կտա նաև հանրային ծառայություններից շատ ավելի սահուն կերպով օգտվել։ 6-ից 16 տարեկան անձանց համար նախատեսում ենք կամ արտահայտության սկզբունքով նույնականացման քարտ ունենալու հնարավորություն, իսկ մինչև 6 տարեկան անձանց համար բնականաբար ծննդյան վկայականն է, որ դիտարկվելու է որպես անձը հաստատող փաստաթուղթ։ Ներկայումս քարտը տրամադրվում է միայն 16 տարին լրացած անձանց։ Կարծում եմ կառավարության այս ճկուն քաղաքականությունը թույլ կտա մեզ հանրային ծառայությունների ոլորտում եւ առհասարակ անձը հաստատող փաստաթղթերի ոլորտում ունենալու շատ ավելի ինստիտուցիոնալ կառուցվածք որպես այդպիսին։ Փաստեմ, որ բոլոր ճամփորդական փաստաթղթերը այս օրենքի տրամաբանությանը համապատասխանելու են միջազգային քաղաքացիական ավիացիայի քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության ICAO-ի 9303 ստանդարտին։ Ամրագրել ենք, որ նաև օտարերկրացիների համար նախատեսվող բոլոր փաստաթղթերը պիտի պարունակեն կենսաչափական տվյալներ, թեև օրենսդրությունը այսպիսի հնարավորություն տալիս էր, բայց գործառնական որևէ քայլ չունեինք այս տեսանկյունից։ Երրորդ կարևոր ուղղության փոփոխություններ, ինչպես նշեցի, քանի որ մենք առաջին անգամ հանրապետության կտրվածքով մեծամասշտաբ կերպով պետություն մասնավոր գործընկերության ձևաչափով ենք կազմակերպում այս հարցերը, բնականաբար օրենսդրությունը եւս պիտի պատշաճ ընթացակարգեր նախատեսի, որպեսզի պետություն մասնավոր գործընկեր դերաբաշխումները ճիշտ իրականացվեն նաև օրենսդրության կտրվածքով եւ հարգելի գործընկերներ, քանի որ հնդածս անընդհատ քննարկել ենք, ուզում եմ եւս մեկ անգամ շեշտադրել, որ պետությունը պահպանում է որոշումների կայացման իր լիարժեք իրավունքը, մասնավոր է որևէ գործողություն, անգործություն կամ որևէ այլ քայլ չի կարող կատարել, որը փաստական հետևանքներ է առաջացնելու մեր քաղաքացիների համար։ Եվ նաև որոշակի դեֆորմացիաներ ենք վերացրել, որոնք վերաբերում էին անձնագիրը վերցնելուն հատկապես։ Նախկին տարիներին տարբեր խնդիրներ կարգավորելու տրամաբանության մեջ որոշակի կարգավորումներ ունեինք օրենսդրության մեջ, բայց առաջարկել ենք դրանք լիովին հանել այս փաթեթից։ Եվ ամփոփելով, հարգելի գործընկերներ, ուզում եմ նաև փաստել, որ այս օրենքը եւ կենսաչափական համակարգը գալու է սպասարկելու նաև Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից վարվող թվայնացման քաղաքականությանը։ Շատ հաճախ մենք նկատում ենք, որ տարբեր լուծումներ ենք դիտարկում, բայց դրանք մի փոքր դանդաղում են կամ հնարավորություն չենք ունենում լիարժեք արագ կերպով իրականացնել, որովհետև կենսաչափական համակարգ Հայաստանի Հանրապետությունը չունի եւ մենք հենվում ենք տարիներ շարունակ որևէ ներդրում չունեցած համակարգի վրա, բայց կարծում եմ արդեն 2026 թվականի աշնանը մենք լիովին նոր իրավիճակ կարձանագրենք Հայաստանի Հանրապետությունում եւ թվայնացման տեմպերը գնալով էլ ավելի կարագանան այս տեսանկյունից։ Թերևս այսքանը, շնորհակալ եմ։